Ողջույն բոլոր բոլորին, հատուկ ողջույններ կենթանասեր մարդկանց, որովհետև այժմ եթերում կենթանու անկյուն հաղորդաշարն է։ Ես կարծում եմ դուք զգում եք, որ ես քրքին էքստրեմալ պայմաններում եմ հայտնվել, որովհետև այսպիսի հյուր դեռ չէի ունեցել, իրականում նրան հանդիպում եմ առաջին անգամ, ցեղատեսակին, կենթանու տեսակին հանդիպում եմ առաջին անգամ, շտապելով ներկայացնել իմ այսօրվա հյուրին, ասեմ, որ իմ այսօրվա հյուրը տեսեք թե ինչեր է անում, ահա, ճերմակն է իմ այսօրվա հյուրը, ես տեղափոխվում եմ այստեղ հարցազրույցը վարելու, չէ լավ, ես կվերադառնամ կրկին, ճերմակ ջան, ճերմակ աղավնի, օյ, աղավնի, այ քեզ հետաքրքիր հարցազրույց, որ ասում էի էքստրեմալ չէիք հավատում երևի թե, այսօրվա իմ հյուրը ճերմակն է, ողջույն ճերմակ, ինչպես ես քեզ զգում մեր տաղավարում, հարցիս ավելորդ էր գիտեմ, Եվ իհարկե մարդ, ով զբաղվում է նրա խնամքով, Անի Հարությունյան, Անտարային Ձայներ խանութի տնօրեն։ Անտարային Ձայները գտնվում է Էստոնական 14 հասցեում։ Ողջույն Անի։ Բարևեմ։ Ինչպե՞ս եք ձեզ զգում։ Շատ լավ։ Ինչու են իրենց անհանգիստ ես։ Շատ լավ։ Դու քեզ հանգիստ զգա քեզ ինչպես իրեն կարող ենք տեղավորել ինչպես նա ուզում է ցանկություն ունի որովհետև ամեն դեպքում ես դեռ կարծում եմ պետք է ինչ որ մարդկանց շտապելով ուղղել հարցս նա պատկանում է որ ցեղատեսակին արչագրավ արչագրավ որոնք են արչագրավների ուրեմն յուրահատկությունները հա այ իրեն կարող Ես ներողություն ձեզ մենակ թողնելու համար, բայց ամեն դեպքում։ Իրանք ագրավների մեջ ամենամեծն է չափ զերով։ Հին դառնում են կիլո, հա։ Մինչև 60 սանտիմետրի իրանց։ Ահա։ Ամենախելացին են թռչունների մեջ, բոլոր տեսակի, հա։ Շատ լավ։ Ես ձեզ խնդրեմ ուղեք ձեր միկրոֆոնը, որովհետև ճերմակը ամբողջությամբ ուրեմն ճերմակեցրեց, այսպես ասած։ Այո, շատ անենք։ Իրականում ինքը շատ լավ էր իրեն զգում, մինչ ուղիղ եթեր մտնել գրիմանոցում եւ հասկանանք ինչու ճերմակ, հա։ Որովհետև օրիգինալ է։ Օրիգինալ է։ Ես մտածեցի, որ ով էլ ունենար հաստատ ասելու էր սևու կամ, չգիտեմ, չորնի, հա։ Ահա։ Երևի ամենաօրիգինալը ճերմակն է։ Ճերմակ մի գնա։ Ճերմակ ջան, դու քեզ գա, շատ հանգիստ խնդրում եմ։ Ինչով եք նրան կերակրում։ Նա շրջել է այստեղ իր կերակրա ամանը եւ ամբողջությամբ հատակին է։ Ես փորձեմ ուղղել։ Իմիջ ղայնած ես ուղում եմ ընդամենը քեզ։ Ահա։ Ինչով եք նրան կերակրում։ Ճերմակ ջան։ Ճերմակ ջան, խնդրում եմ, քեզ մի քիչ լավ չզգաց ոնց որ դեռ հանգիստ զգաց Շատ լավ, խոսելով ագրավներից, բոլորիս մոտ կա կարծրատիպ, որ նրանք ապրում են շատ երկար, հա, մի քանի 100 տարի։ Այդպես է իրականում, թե ոչ։ Ոչ, իհարկե, իրանք բնության մեջ ապրում են մինչև 30-40, հա, իսկ եթե պահում ենք, արդեն բնականաբար լեշ չեն ուտում, սնունդը լավն է։ Մինչև դեպքեր եղել են 70 տարի։ Ես նկատում եմ իր բաբջկան, այսպես ասած, գիտեմ, որ նա ունի թուլություն այս բաբջկայի հանդեպ, չի սիրում ուրիշ բաբջկաներ, հա։ Այո, տարբեր գույների փորձել ենք, կապել ենք, բոլորը փոկում է, կարմիր, կապույտ, սպիտակ, բոլորը փոկում է, երագույնի հանդեպ հատուկ համագրանք ունի իմ աղջիկը։ Շատ հայրենասեր ակնարկ։ Այո։ Շատ լավ։ Տեսեք, ես գիտեմ, որ ագրավները շատ ինտելեկտուալ, ուրեմն կենթաներ են համարվում, բացի թութակներից խոսում են նաև ագրավները, հա։ Այո։ Խոսում են արդյոք։ Խոսում է, մի քանի բառ ասում է, իհարկե։ Ոչ շատ։ Կանչու մամամ, դուր, ինչա, ասա։ Էլի որոշակի բառեր, որ մենք չենք կարողանում ընկալել։ Մենք իրան չենք հասկանում, խոսում։ Շատ լավ։ Ես առաջարկում եմ մենք մի պահ ընդհատվենք դիտելով տեսանյութը ճերմակի մասնակցությամբ, այնուհետև վերադառնանք տաղավար ու շարունակենք։ Տեսնենք թե ինչեր է անում ճերմակը, հա։ Ճերմակ դուք ես լավ զգում։ Ճերմակ
Մենք դիտեցինք տեսանյութ, նա մեր դիմահարդարման սենյակում էր գտնվում եւ շատ ակտիվ ծանոթանում էր բոլորի հետ։ Ասեմ, որ նա շատ հանգիստ էր իրեն պահում, ես զարմանում եմ այս վարքի վրա, որովհետեւ նա իրեն շատ լավ էր զգում մեր դիմահարդարման սենյակում։ Ամեն դեպքում, հա, փորձենք մի քիչ էլ զրուցել Անիի հետ։ Նա հետաքրքիր ձայներ է իրականում արձակում։ Անի, նա երբևէ խանութից դուրս գալիս, ես գիտեմ, որ նա ապրում է խանութում, չէ՞։ Այո, խանութից դուրս է գալիս, լողանում, խաղում, ուրախանում։ Ունի իր հատուկ լողավազանը, հա։ Լողանում ապարտադիր վարդի թերթիկներով։ Վարդի թերթիկներով։ Այո։ Անգամ դեպք պատմեմ, հա, ինքը մի անգամ առանց վարդի թերթիկների ջուրը լցրեցինք, հա, եկավ, նայեց, մեջը ոչինչ չկար, կողքից տերևները հավաքեց, բերեց լցրեց մեջը, նոր մտավ լողանալու։ Պաստորն իր համար կոմֆորտը վարդի թերթիկների հետ կապված։ Ինքը տենց սովոր է, ինքը փոքրուց լողացել է վարդի թերթիկներով։ Իսկ ինչով է պայմանավորված վարդի թերթիկները, ինքը ցեղատեսակի լրատվություն ունի այս դեպքում, թե հենց իր ճերմակի։ Ոչ, մենք իրան ուղղակի տենց միշտ լողացրել ենք մեր հաճույքի համար, ինքը տենց սովորել է։ Շատ լավ, ես ուզում եմ հասկանալ, քանզի նա ապրում է խանութում, այս դեպքում վաճառքի է, չէ՞։ Վաճառքի չէ, իմ ագրավն է։ Ահ, ձեր ագրավն է, ուղղակի ապրում է խանութում։ Այո։ Իսկ չի եղել երբևէ ինչ-որ մեկի մոտ ցանկություն նրան տանելու իր տուն։ Իհարկե։ Ահա, իսկ շատ են ուզում։ Եթեների շարք գնանք, հա, եթե նա գնա ինչ-որ մեկի տան, ի՞նչ պայմաններ է նրան հարկավոր տնային պայմաններ։ Ինքը չի մնա։ Ինքը չի ընդունի որևէ մեկին, այլևս չի ընդունի։ Իրանց մեծ տարիքում, ինքը արդեն 2.5 տարեկան է մոտավորապես, որևէ մեկը էլ չի կարողանա դիրություն անել։ Ահա, սովորում է նա այս դեպքում խնամողին և չի դավաճանի, այսպես ասած։ Չի դավաճանի երբևէ։ Ահա, շատ լավ։ Իսկ խանութում ինչ պայմաններ եք նրա համար ստեղծել, որպեսզի նա հանգիստ մնա ամեն դեպքում։ Մինչև 6 ամսական լրիվ ազատ էր մնում, իր թառով, ճոճանակով եւ այլն, այս պահին մեծ վալերի մեջ է մնում։ Անկամ բոլորի աչքը այդ տեղի վրա է։ Ահա, շատ լավ։ Դուրս տանելու հետ կապված, երբ տանում եք նրան դուրս, իրեն ինչպես են դրսևորում, հա, ազատության մեջ, այսինքն խանութից դուրս ամեն դեպքում իրա մոտ։ Իր տարածքն է, սովորա։ Ահա, այսինքն միշտ կա տեղեր, որտեղ միշտ եք այցելում, ոչ թե։ Չէ, հենց այդ տարածքում եմ բաց թողնում։ Եղել է, այս տարի տարել ենք Սևան։ Շատ լավ է, շատ լավ է իրան դրսևորել, չափից դուրս, բոլորն էլ սիրահարվել են։ Մեզ այդպես։ Շատ լավ։ Սևանում որևէ չարաճճիություն արել են, կամ որևէ նոր բան բացահայտել է ձեզ համար։ Չի ասի չարաճճիություն, բայց զարմանալի էր, որ այդքան մարդու հետ ինքը կարողացավ շփվի։ Ես գիտեմ, որ այնտեղ նա հանդիպել է առաջին անգամ Խարույկին, հա։ Խարույկ արեցինք, հա, 2-3 օր ինքը նորմալ Խարույկին հարմարվեց ամեն դեպքում։ Վերջին օրը, որ պետք է գայինք արդեն, Խարույկը մի քիչ բարձր էր ստացվել, ինքը գնաց ուղիղ սենյակ, որտեղ որ մենք ենք մնակվել։ Այդ ընթացքում։ Մինչև։ Գնացի բերեցի։ Ընկերն է նա ձեր փաստորեն, հա, դարձել արդեն։ Այո։ Ինչքան ժամանակ է, որ ձեզ մոտ է նա։ 2.5 տարի մոտ։ 2.5 տարի։ Շատ լավ, ես առաջարկում եմ այս պահին եւս ընդհատվել եւ դիտել այն տեսանյութը, որտեղ նա շատ տարբեր ուրեմն գործողություններ է անում, որը որ մեզ բերել է Անին այդ տեսանյութը, առաջարկում դիտել այն ու հետո վերադառնալ տաղավար։ Դու շատ խելոք ես։ Մազի վրա անգա վերցրես, նայ։ Հա, արդյո՞ք բայես։ Շատ տարած, կա նա դնելա գխը սկսի ուտել։ Գնա բուն։ Արի դրես գխ։ Բայսը։ Ջերման գնա բունդ։ Գնա։ Գնա։ Չի թվար, չի գնա։ Գնա։ Գնա դրես անի գխին։ Գնա։ Շուտը։ Տրի։ Տրի ասի։ Գայլանդակ։ Կետուցի ցանկ տամ, ասեմ, միացնես։ Ես եկ ասի ինչա։ Չի ասի, երան բանկա։ Վայ քցը։ Էմուրա։ Ա։ Ինչ արա։ Պահեմ քեզ։ Ես պահեմ քեզ։ Ոչ, քիչ էլ դա։
Ճան կուրտ տվեց, դեռ նա կոկորտը որ տանը բան։ Էլի դրեց։ Հա։ Ça mazé shigari. Ոչ գլողած, որ գլողացնես ինձ։ Եղա։ Խոս քուչ։ Ֆրասի։ Դե կա քցիններ այ։ Խոսը ես եմ դու մոր կուրելով հետ նայ։ Այ, ենուր քցիր դեր մա։ Ես ուզում եմ նշել, որ նա շատ ուրախadir այս ընթացքում լսում էր այն երաժշտությունը, որը գնում էր մեր եթերում։ Նա սիրել է այդ երաժշտությունը եւ հատուկ վերաբերմունք ունի։ Մի քիչ խոսենք իր ուրեմն սխալ այս դեպքում ասել մազեր երևի, հա, բայց փետուրների հետ կապված խնամքի հետ, հա, ինչպես է կազմակերպում նրա խնամքը բացի լողացնելուց, հա, ծանրում եք, որևէ բան անում եք, հա, իր գտուցի վերևի մասում ես նկատում եմ։ Չէ, բացարձակ ոչինչ չեն կանում, բացի լողացնելուց։ Իհարկե, էլի եթերային յուղերով էլ ալողանում։ Ահա։ Որ փայլը տեղը լինի, հոտը լավը լինի։ Ահա։ Անկամ լավ բույրի մասին նա մտածում է այս դեպքում։ Այդ չափ ինտելեկտուալ հյուր ունեմ ես այսօր, հպարտանալ կարող եմ նրանով։ Տեսեք, խոսենք իրեն իր ժեստերի մասին։ Այն ինչ է նշանակում, օրինակ, այս ընթացքում, երբ նա բերանը բացել է եւ չի ուզում փակել։ Սա ջղայնություն է, սա ուրախություն է, սա Չէ, փոքրի ջան անհանգստացավ, հա, կենթանին ու արդեն էներգիան բարձրացել է, ինքը սրանով իր հովացումն է ապահովում։ Ահա։ Ունի որևէ ժեստ, որով շփվում եք միասին, հա, այսինքն ճանաչում եք իր ժեստերից։ Ուզում է խաղալ, ուզում է հաց ուտել, ուզում է Իհարկե, երբ որ ուզում է խաղա, ինքն էլ է մեզ խաղացնում, հա, իր այդ Վալերի միջից տարբեր իրեր առարկաներ, խաղալիքներ, անգամ թեկուս պահած կերը, հա, հանում է մոտեցնում ճաղավանդակից դուրս, որ եկեք խաղանք, հա։ Հիմնականում տոպրակների հետ է սիրում խաղալ, գրքերի հետ, տետրերն է փրթում թափում մեր աղջիկը։ Ահա, աղջիկ է, եկ, եկ։ Աղջիկ ենք, եկ։ Տեսանյութում երևում էր, այդպես մի նայիր ինձ, այդպես մի նայիր ինձ, տեսանյութում երևում էր նրա բերանը, ինչ-որ կարմիր հատված կար, հա, նրա բերանում, ինչ եղավ, կերպարնա փոխվեց, նա արդյոք ինչ տեղի ունեցավ, որ հիմա մենք սևն ենք տեսնում։ Ա բերանի կողքերը, երբ որ ինքը փոքր է լինում տարիքով, հա, փոքրիկների կողքերը բաց վարդագույն է լինում, արնագույն կարելի ասել մոտ էլ է դից։ Տարիքի հետ դա անցնում է, դառնում է սև։ Գունը փոխվում է, դառնում է ամբողջությամբ սև եւ անունը ամենակարևորը ճերմակ, հա, այս դեպքում։ Շատ լավ, տեսեք, օրինակ թութակների մոտ կա հատուկ խնամք, ուրեմն սա պատվաստումներ, հա, բժշկին այցելություն, ինչպես է իր մոտ, հա։ Ես իրան, հա, ճիճվաթափություն անում եմ պարտադիր կարգով։ Այո։ Եվ պարազիտների դեմ էլի, արտաքին պարազիտների դեմ փոշիներ օգտագործում եմ։ Ահա։ Որովհետև դուրս ու ներս անում է ամեն դեպքում։ Շատ լավ։ Մենք էլ ապահովենք։ Սնվում է երբեմն իմ բերանից, այսօր ոնց որ թե մի քիչ տենց իմի էս պահին չի ուզում, բայց Ահա։ Մինչև եթեր մտնել է շատ ակտիվ շփվում էր ձեզ հետ եւ Հիմի խիստ անհանգիստ է։ Ահա, խիստ անհանգիստ է։ Ես հասկանում եմ քո հոգեվիճակի մասին, հարգելի ճերմակ, բայց ես մի քանի հարց եմ, հա, ուզում քեզ ուղղել, եթե կարելի է։ Ահա։ Շատ լավ։ Տես, կա որևէ անսովոր զգացողություն, երբ դու տեսնում ես ինքդ քեզ, հա, ամբողջությամբ սև եւ քեզ կանչում են ճերմակ։ Ինքը չի մտածել այդ ուղությամ ոնց որ թե։ Ինքը դեռ չի մտածել։ Ահա, ահա։ Գիտեք, ես այս ընթացքում ձերք եմ բերել հատկություն, հասկանալ նրանց լեզուն և այո, նա հենց այդպես էլ պատասխանեց, Ագրապ ջան, Ագրապ, ճերմակ ջան, ճերմակ, ով է քո ամենասիրելի մարդը, ում հետ դու միշտ, ուրեմն քեզ լավ ես զգում, Անին։ Ինքը ամենաշատը հանդե բնականաբար ինձ անդունում։ Առանց մտածելու նա տվեց այն պատասխանը,
İrakanum yes kich arach nkatatsi vor na shat aktiv seruner mazeri het khagalu ha inch er anum na zer mazeri et ugaki khagumer artukuma artukume ayo mi pokrel vor mazeres yerkaralinum mi zerkov bernuma yev gtutsov eten sharunak u jamov kara khaga kentani vor es bavum et iroch espes asats khagumkov ha yete kareli etpes asel aha որտեղից եք գտնում այդ իր համար կա ինչ որ բան որ իրեն տալիս եք ու նրան դուր չի գալիս կերերի հետ կապված չի ասի չէ ըհը ինչ տալիս եք միանույնը ու չէ կարող է ճուտի կամ մի հատ ուտի հետո ճուտի նայած պահի հետո իրան անընդհատ նույն կերով չեմ կերակրում էլ ինքը տարբեր ասնվում եւ ամենալավով ասենց ասեմ հա երբևէ ընտակի մնացորդ եւ ավելորդ բաներ չեմ տալիս իրան խոսենք ինտելեկտի մասին, հա, երբ որ մենք անընդհատ ասում ենք կենթանին ունի բարձր ինտելեկտ, ունի բարձր ինտելեկտ, ինչի մասին է խոսքը գնում, հա, բացի խոսելուց, ես կարծում եմ արդեն չեմ հիշում, նշել եմ թե չեմ նշել, բայց եւս մեկ անգամ նշեմ, որ նա խոսում է, ճերմակը խոսում է, նախ հասկանանք որ դեպքում կարող է խոսել, երբ իրան այդ պահին հարմար է խոսել եւ երբ բարկանում է շատ Ահա, չէ, պետք չի այսօր խոսել, եթե կբացահայտես դու ամեն դեպքում, շնորհակալություն։ Իսկ այ ինտելեկտ ասելով ինչ նկատի ունենք մենք, ինչով է տարբերվում նա օրինակ կենթանուց, որին ներկայացնելիս մենք չենք նշում նրա ինտելեկտի մասին, հա։ Իրանց վրա տարբեր փորձեր են արել, հա, գիտնականները շատ, ասենց ասեմ, անգամ ընկույզը որ ագրավները վերցնում են, հա, գցում են վերևից անմիջապես շարժվող մեքենայի տակ։ Կարմիր լույսի տակ իրենք երբևէ չեն գցի։ Օկես։ Ահա, գցում են ընկույզը, որ կոտրվի մեքենան անցնի վրայով, կոտրվի, իրանք դա ուտեն։ Չէ, իրոք կա այն ինտելեկտը, որը ասում է։ Ուրիշ էլ, հա, հերոստատեսության բավականին ցույց են տալիս, ու եթե հետաքրքրվել կարդալ որևէ մեկը կցանկանա, շատ կա բաժակով կարելի է ջուրը դնել բարձր բաժակով որտեղ ինքը չի կարողանում այդ ջրից օգտվել կողքի տարբեր առարկաներ ինքը ընդ որում է դրում այն առարկան որը ջրի մակարդակը կբարձրացնի որ կարողանա միջից ջուր խմի շատ լավ ես հիմա ձեզ ուրեմն տամ բաժակը իր եւ փորձենք նրան ջուր խմածնել տեսնենք թե ինչպես է նա խմում խմես ջերմակ ջուրը հա չես ցանկանում ջուր խմել ծարավ չես դու ծարավ եմ ասա անհանգիստ եմ Ամենախելացի ագրավները համարվում են բրիտանական ագրավները, հա։ Նրանց ցեղատեսակի հետ կապված ուսումնասիրել եք բրիտանականները ու նրանց տարբերությունների, ոյ, մասին եմ ուզում խոսել։ Հանգիստ Ջերմակ ջան, դու ինչու ես այդքան անհանգիստ մեր տեղավորում։ Զգաք ես ինչպես ձեր Ինչպես։ Ինչպես ձեր տանը։ Ինչպես ձեր տանը, այո, ինչպես ձեր խանութում զգաք ես շատ հարմարավետ։ Շատ հետաքրքիր ուրեմն գունային հատված ունի, հա, ճանչերի հետ, ճանչերի հատվածը։ Վախենում եմ այս հարցը ուղղել, քանզի ասում են խոսքը ուժ ունի եւ իրականանում է, բայց ամեն դեպքում, հա, փորձենք կծելու դեպքերի հետ կապված։ Եղել է երբևէ դեպքեր բնակ։ Այո, երբևէ եղել է, իհարկե։ Ինչ են անում մարդիկ, որ որ հերոստատիտողը տեսնելուց չասի, վայ, սա գրավը հանկարծ ին ոդկա հանկարծ բռնելա։ Եղել են դեպքեր։ Իհարկե չի վնասել։ Մենք միշտ կողքն ենք լինում, որպեսզի հա էլի դրսում անցնող դառնողի հանկարծ որևէ մեկի չնեղացնի։ Որովհետև ինքն էլ կարող է սիրել, կարող է չսիրել, հա, ու տվյալ անձնավորությունը։ Հետաքրքիր։ Ես առաջարկում փորձենք ամեն դեպքում կերակրել տեսնենք գուցե նա ուզենա հա ուտել որովհետև ես նկատել եմ ինչ հետաքրքիր է նա Գուտես ջերմակ Չես ուզում ուտել ջերմակ Ոչ մի ձև Չէ ոչ մի կերպ դու չես ուզում ուտել շատ լավ Չէ բաց արճակի աղջիկը չի ուզում Ձեզ երբևէ գծել է նա Ինձ չի գծում Ինձ եթե հա որևէ կերպ ինչ իր ուզած ինչ որ մի բան չուզած ինչ որ մի բան անեմ, հա, կամ զորով տանեմ տուն, կամ ինչ որ մի բան, բռնում եմ ամատերս, բայց չի ցավացնում, չի կծում։ Ասում են ինչքան էլ շունը, օրինակ շունը, հա, սովորում է իր ուրեմն խնամողին, երբևէ լինում են դեպքեր, չնայած հիմնականում դա օծերի հետ է կապված, որ միևնույնն է կծում են տերերին։ Ինչի հետ է կապված, ինչ է կարծում
կարող են այրեն թույլ տալ, այսպես ասած, ձեզ գծել երբևէ։ Չեմ կարող ասել, բայց կենթանի է, էլի ամեն դեպքում հնարավոր է։ Ինչ ստրեսներ է հանդիպում նրան շրջանում, հա, նկատել եք երբևէ ինչ եք անում, որից նա ստրեսի է ենթարկվում, հա։ Բարձր աղմուկ չի սիրում, շատ ուժեղ լույսեր չի սիրում, շատ մթին ավելորդ ձայներ էլի չի սիրում։ Ընկերներ ունի կենթանիների տեսքով։ Ունի։ Ում հետ է շփվում։ Մեր տարածքում շունիկներ ունենք, ընդ որում կան շունիկներ, որոնց հետ ինքը շատ լավ խաղում, կանգնում ավրան, հա, ոտքին կանգնում է։ Իսկ մնացածին չի ընդունում։ Այդպես ընտրովի է, էլի։ Կա որևէ հետաքրքիր պատմություն իր մասին, որը մենք բաց թողեցինք այս ընթացքում։ Ինչո՞ւ կա, հետաքրքիր բաներ շատ են լինում, չգիտեմ։ Նշեցիք, որ լողանում է վարդի թերթիկների ուրեմն մեջ, հա։ Երբևէ փորձել եք վերցնել թերթիկները եւ տեսնեք ինչ կանին աճում, եթե նա։ Վերցրել եմ, ոչ մի բան, էլի լողում է ինքը, արդեն որտեղ մտել է մեջը, արդեն լողանում է։ Կարևորը տեսելա, որ հա կա, վերջ։ Ինչ հաճախականությամբ եք նրան լողացնում։ Շաբաթվա մեջ 2-3 անգամ։ Ու ժամանակի բերում, ով եթե ժամանակ ունենա, ել ավելի հաճախ։ Ունի իր վաննան, հա, որի մեջ դուք մտցնում եք։ Այո։ Չենք մտցնում։ Հանում ենք դուրս, ինքը դրսում է լողանում է։ Բոլոր հաճախորդների ներկայությամբ։ Բոլոր հաճախորդների։ Ես անպայման գալու եմ իրականում, որպեսզի տեսնեմ։ Դրսում շատերը անցնել դառնալուց, նայում են, նկարում են։ Ահա։ Գնում է խելոք ինչ-որ մեկի մոտ նստում է, նկարվում է, սիրում են ֆոտոսեսիա հասված։ Չէի ասի, որ կգնա ինչ-որ մեկի կողքը, որ իրան նկարեն, չէ։ Բայց որ նկարում են, դիրքեր ընդունում է։ Շատ լավ։ Պատրաստվում է եւ ուրեմն գալիս է, տեսա կենթանիները հատուկ ուրեմն վերաբերմունք ունեն երեխաներին։ Այո։ Շներին անգամ երեխաները եթե հարված են, խփեն, ցավեցնեն, միևնույն է նրանք ոչինչ չեն անի։ Հանդիպել են այ երեխաների հետ եւ ինչ հարաբերություններ ունի։ Առհասարակ ագրավները, հա, բոլոր տեսակները չեն սիրում, որ իրանց տիրոջը որևէ մեկը շատ խանդոտ են։ Շատ։ Ջերմակը անգամ իմ աղջիկան է խանդում, աղջիկս էլ ջերմակին է խանդում։ Այդպես է հետաքրքիր։ Այո։ Եթե մենք միասին նստած լինենք, ինքը անպայման փորձում է, որ աղջիկաս ինչ-որ մի բան sense բզի էլի։ Այո։ Շատ լավ։ Ես ուզում եմ հասկանալ, ինչ խառնվածքի տեր մարդիկ կարող են պահել ագրավ, որովհետև շատ կարևոր է օրինակ շուն ընտրելուց, թե ինչ խառնվածք ունի այդ մարդը, հա։ Այս դեպքում ագրավ պահելուց ինչ խառնվածքի տեր մարդիկ կարող են պահել նրան։ Ինձ թվում է ուղղակի սեր զգան, իրանք նորմալ կմնան։ Այս դեպքում կապված չէ մարդու ապրելակերպի հետ։ Չէ, կարևոր է լավ մեծ տարածք ունենան։ Վանդակներ նրանք չեն սիրում։ Դե սիրում են, մեծ մեծ լինի։ Մեծ վանդակներ։ Մեծ վանդակ լինի, էլի, որ իրանք հնարավորությունն ունենան, գոնե թրջկոտելու, գոնե ինչ-որ ժայռատիպ հավաքվի, ծառի նման հավաքվի, ինչ-որ մի բան մեջը, որ իրանք լավ զգան իրաց։ Լողանալուց երբևէ եղել է, որ ջուրը քիչ լինի նրա համար։ Չէ։ Ինքը լցվում ավաննան։ Ես տեսա, որ նա անգամ մեջքի վրա է, հա, պատտվում եւ խաղում։ Այո, այո, մեջքի վրա պարկում է, փայտիկով, հա, շտանգայա բարձրացրած։ Մարզանք է անում նա անգամ։ Շատ մարզված, ինտելեկտուալ, ուրեմն հյուր ունեմ ես այսօր։ Շատ լավ, ես նկատում եմ, ուրեմն փետուրների հետ կապված մի մասը մի փոքր կարճ է, ինչով է դա պայմանավորված։ Որ ինքը հավասարակշռությունը կորցնի, ամեն դեպքում բարձր չթռնի, քանի որ ես իրան դուրս եմ հանում առանց կապի, առանց որևէ բանի, հա, որ շատ բարձր չգնա։ Հա, չփախ։ Ինքը միևնույնն է, չի փախնում, հեռու չի գնում։ Անգամ ես տեսանյութեր ունեմ, որ դուրը փակում ենք, իրան դրսում թողնում ենք, հա, փորձում ենք, որ ներս չմտնի, տեսնենք ինչ կանի։ Ինքը գալիս է դրան առաջ նստում, ամինչե որ բացենք մտնի ներս։ Իսկ ծախսատար լինելու հետ կապված, հա, թանկ է պահել ագրավներին։ Չի ասի։ Չի ասի թանկ է, ուղղակի հնարավոր չի էլի իրանց գնել կամ ինչ-որ մի բան որ պահես։ Շատ լավ։ Ես կարծում եմ այն մարդկանց համար, ովքեր դեռ չէին հանդիպել ագրավի, ինչպես եւ շատ անսովոր դրության մեջ ես այսօր հայտնվեցի իրականում, շատ էքստրեմալ պայմաններում, մի խոսքով դուք ճանաչացաք ագրավի հետ, նրա ցեղատեսակի հետ, նրա յուրահատկությունների հետ, պատմությունների հետ։ Շնորհակալություն անի ձեզ, որ դուք հյուրընկալեցիք մեզ։ Ջերմակ, քեզ հատուկ շնորհակալություն եմ հայտնում, որովհետեւ
Շատ ապրես։ Ես քեզ շնորհակալություն եմ հայտնում։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն բոլոր այն մարդկանց, ովքեր մեր եթերում էին, դիտում էին Կենթանու անկյունը։ Իսկ մենք կհանդիպենք, սպասեք, թե ինչ ուրիշ կենթանիերի ենք մենք, ուրեմն հրավիրելու տաղավար։ Կհանդիպենք։ Ճերմակ։ Ապրես։